այս պայմանությամբ այնքան պատրաստ չէ, որքան պատրաստ կլինի ապրիլի 5-ին։ Բնականաբար մինչև ապրիլի 5-ը շատ աշխատանք ունենք մենք անելու, որի արդյունքում լիարժեք պատրաստ կլինի հասարակությունը այդ հանրաքվին։ Այնքան լիարժեք, որ 650,000 անհրաժեշտ քվեն կարողանա։ Վստահ եմ, որ ավելին։ Ինչ չէ գալիս այդ վստահությունը։ Մեր աշխատանքից, մեր տարվող աշխատանքից, մենք ինչպես մեր բոլոր կառուցարշավների ժամանակ անկեղծ զրույց ենք ունեցել քաղաքացիների հետ, բակ առ բակ, տուն առ տուն, և այս կառուցարշավի ժամանակ նույնպես մենք այդ նույն անկեղծ զրույցն ենք ունենալու գրեթե մեր բոլոր քաղաքացիների հետ, և նա զրուցելու ենք երկրում տեղի ունեցող հիմիկվա իրավիճակի մասին, նրանցից շատ շատերը շատ լավ գիտակցում են այն ամեն ինչ, որ տեղի է ունենում սահմանադրական դատանի շուրջ, բայց կարծում եմ, որ պետք է ևս մի քանի անգամ, մեկ անգամ բոլորի հետ հանդիպել և զրուցել այդ առնչի մասին։ Մտավախություն չունեք, որ կասեն, այլ այսքան ժամանակ չկայիք, մարզերի մասին է խոսքը, հիմա եկել եք ընտրությունից, ընտրություն։ Ոչ, և գիտեք ինչու չունենք այդ մտավախությունը, որովհետև այսքան ժամանակ եղել ենք, նրանք չեն ասի, այսքան ժամանակ չկայիք, որովհետև մեր մարզային պատգամավորները, մեր բոլոր պատգամավորները մշտապես հաճախակի գնում են իրենց ընտրատեղամասեր, ընտրատարածքներ, այնպես որ հանդիպում են քաղաքացիների հետ, և այդ մեզ չի սպառնում, այսպես ասած։ Բնական է, որ ցանկացած ընտրություն իշխանությունների համար իրենց վստահությունը հասարակության մոտ չափելու և ստուգելու մեթոդ է նաև։ Որն է այն հիմնավորումը իշխանությունների, որ սա առաջնահերթ այդպես չէ, այսինքն առաջնահերթ հանրաքվեն է, այնուհետև պարզել է, թե ինչքան ով է հասարակությունը վստահում իշխանությունների։ Տարբեր օրակարգերի մասին ենք խոսում, հանրաքվեի մեր օրակարգը բոլորիս հայտնի օրակարգ է, մենք գիտենք ուր ենք գնում, ինչն է դրա նպատակը, այնպես որ սրանով մենք չենք փորձելու չափել մեր հանդեպ եղած վստահությունը, այնպես որ գնալ ընտրություններին մասնակցել և ձայն տալ քաղաքական որևէ ուժի դրիվ այլ բան է, և գնալ, օրինակ, հա, ինչ-որ հանրաքվեով լուծել ինչ-որ խնդիր, բոլորովին այլ բան է։ Արդեն քննադատություն կա, որ կոնկրետ մեկ հարց լուծելու համար բյուջեից այդքան գումար հատկացնելը անտեղին էր, և կարելի էր սպասել եկող տարվա համատրական փոփոխությունների ընդհանուր փաթեթի մեջ ներառել նաև այս հարցը, ինչու այսպես այս եղանակով։ Ասեմ, ես այսօր իմ հարցազրույցներից մեկում այդ օրինակը բերեցի, և վերահաստատում եմ դա։ Պատկերացրեք, հիվանդ օրգանիզմում, մեր դատական համակարգը այսօր հիվանդ օրգանիզմ է, բերենք հիվանդ օրգանիզմում տեղադրենք առողջ սիրտ, առողջ ինչ-որ օրգան, ինչքանով է դա նպատակահարմար։ Մենք առաջկայում պատրաստում ենք նոր սահմանադրություն, հա, բերել, և այսօրվա դատական համակարգում, ներողություն, այսօրվա դատական համակարգում, որը հիվանդ օրգանիզմ է, բերել և առողջ սահմանադրություն, առողջ օրգան ներդնել, կարծում եմ շատ վտանգավոր է և հղի վատ հետևանքներով։ Այնպես որ նախ և առաջ, ոչ, չէր կարելի, որովհետև հետ վիրահատական պրոցեսներ կան, հիմա պետք է մենք վիրահատենք այդ օրգանիզմը, առողջացնենք, անցնի այդ հետ վիրահատական պրոցեսները, որ հետո արդեն այդ առողջ օրգանիզմ ներդնենք առողջ օրգան, առողջ սահմանադրություն։ Եվրոպացի ձեր գործընկերները հնարավոր չէ, բայց այսօր թեկերտներում ասած երեսով տան, թե դուք մեր կողմից չլսեցիք և չդիմեցիք Վենետիկի հանձնաժողով օգտագործություն ստանալ։ Կարծում եմ եվրոպացի մեր գործընկերները այնուամենայնիվ կգնահատեն, որ մենք գնացել ենք աշխարհի ամենաժողովրդավար ճանապարհով, ամենաժողովրդավար, այնպես որ եթե որևէ երկիր պետք է մեզ երեսով տա, որ մենք գնացել ենք ժողովրդավար ճանապարհով ինչ-որ հարց լուծելու, ապա կարծում եմ այդտեղ մենք ասելիք չունենք։ Պետք է գնահատի, որ գնվել ժողովրդավար ճանապարհով այդ դեպքում ինչու է անհանգստության տարեր պարունակում նրանց հայտարարությունը։ Չեմ կարող ասել, բայց ակնհայտ է, որ մենք գնում ենք ամենաժողովրդավար ճանապարհով։
Լուսավոր Հայաստան խմբակցությունը ասում է, որ եթե ոչ իշտաբեջը ձևավորվի, ապա իշխանությունները թիրախ չեն ունենա, թե ունեն թիրախավորում, երբ առաջարկում են փոփոխություններ կատարել։ Եթե իրոք ոչ իշտաբեջ այդպես չձևավորվի, իշխանությունը իրոք թիրախ չունենա։ Լուսավոր Հայաստան կուսակցություն, եթե այդքան անհանգստանում է ոչ իշտաբ չձևավորվելով, միգուցե իրենք ձևավորեն այդ շտաբը։ Հանգստանում դարձած մտահոգություն է հայտնում։ Ամենայն դեպս դա միջակայքներում ասած դրական է, որ չձևավորվի, որտեղ իշխանությունը թիրախ չի ունենա։ Հակառակը Լուսավոր Հայաստանին ինչ է պետք։ Համարարությունը չփոխվի, չգնան, չքվիարկեն, չլինի այդ փոփոխությունը, հա։ Ուղղակի ես մի քանի անգամ ասել եմ, ես մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ նախ եւ առաջ պետք է Լուսավոր Հայաստան կուսակցությունը կողմնորոշվի, իրենք ինչ է պետք։ Իրենք ուզում են Հրայր Թովմասյանը մնա եւ Սահմանադրական դատարանը մնա եւ ներկա հիվանդ դատական համակարգը մնա, թե այնուամենայնիվ ուզում են, որ փոխվի։ Երբ որ նրանք կողմնորոշվեն, նրանք իրենց գործողություններում նույնպես կկողմնորոշվեն։ Հիմա իրենք կարծեմ հայտարել են, որ չեն քարոզելու ոչ, այլ ուղղակի քարոզելու են, որ մարդիկ չգնան, չմասնակցեն հանրաքվեին։ Հանրաքվեին չգնալ, չմասնակցելը հավասարազոր է, ոչի։ Այսինքն դրանով իսկ իրենք փաստում են, որ նրանք չեն ցանկանում, որ այս սահմանադրական փոփոխությունը տեղի ունենա եւ Հայաստանի Հանրապետությունում սկսի գործընթաց դատական իշխանության առողջացման։